կանանամուտ, համոս այյան։ Նշանիներ արդնացել իրար գլխով են անում և հրջվում են, որ իրենք առաջինն են արդնանում։ Ծնծաղեք նեցի ծաղում լացակումած մի ծմբից, կարմիր գլխիկն է հանում դաղսը խոնավ իր ծմբից, սանկապատի մի ճեղքից եղինջների աչքն է բանում, ծիլ է թեթև ժպիտով ծանր հասկն է խոստանում։ Ծանոթ խոսքերը ասում լեզուն բացված մի աղու և աղուները բոլոր չեն են տալիս իրարու։